համապատրաստի ծրագրից դուրս, արդյոք ցանկանում եք, որ ես որևիցե մի բան կատարեմ։ Ուրեմն իսկապես համապատրաստի, չնայած այդ հումորային տարբերակը շատ է, հնչել մի շատ վեմաստակներից, ուրեմն նախքան մի փոքր արձագանք հնարավոր է։ Գնչուական Էֆրասի շորասը չեմ կարող երգել, բայց ամեն անգամ ծրագրում երգում, ասենք միշտ երգում էի. Քերելա քերելա քերսանք մեր երգի քերսանք մեր երգի իսկ ես երրորդ մասն եմ ապրում, երրորդ մասն եմ ծնվել, եւ այդ հումորային տարբերակը, քանի որ ժպիտ գարիկ է ինձ ասում, երրորդ ծննդավերականում եմ ծնվել, երրորդ մասում մեծացել, երրորդ դասարանը միայն գնացել, երեք դասատու եմ ծեծել, օ իմ երրորդ մաս, իմ բախտիմ երազ, քո բարդուները, ընդգական ֆիլմերը, սրտիս մեջ է, երրորդ մաս։ Շնորհակալություն։ Ես իհարկե շնորհակալություն եմ հայտնում Գաֆիքս երիտասարդականությանը, հանդիպեցի նրա նախագահ Աչի Գյուղանին, երեկոն կազմակերպելու համար, ինձ թվում է, եթե նա չհավարտանա դեմ արտակ, նրա անունից ես շնորհակալություն եմ հայտնում ժպիտ ակումբին, հանդիպեցի Գալի Կիսարյանին, ճիշտ է Աչիկ։ Եվ քանի որ մենք սկսեցինք շնորհակալություն ենք ասում, հենց այնպես չստացվի, ես այս հումորային համարը նվիրում եմ ձեր բնության բոլոր անդամներին, հետո տեսնեմ, թե ձեր բնության անդամները նշվում են մեր անդամներին։ Ուրեմն, դասախոսությունը այսպեսին է, ինչպես է կապված կինը գիտության և տեխնիկայի հետ, այն ձեզ համար կարծում եմ միջավարձի դոցենտ պրոֆեսոր, բարի երեկո, բան եթե, ձեզ իր, ես շատ բարդ դոցենտ պրոֆեսոր, ինձ ոնքով է ողտ Ամերիկայի պրեզիդենտը, բոշ էր, նոմով կեր գրել, գրել էր ուստո լիկով ընց է, էտ լիկով ժողովրջով, այս էլ որ մեր ճայլներն եմ նոյմ չէ, ճայլություն սեմ հիշում, հիշում են որ կացին կան թորոմի սիզելու, խերջին մոտ թորոմ էլա, բոյդ է ող կորտոլի պես ասուրիր, որ գացին ուզելու, հերը սապագահաներություս ասեց, ախ պետ ճոն, եկել են ձեր կորտեզից մեխատվարդ, բկենք տանեք։ Ես սապագահաներս ասեց, բայ, ախ պետ ճոն, կներես ես տարի մեր պարտե սաղտը չունեք ծոնեք։ Բայ, ախպես ծավը տանեմ, դուք իր չխոսք ծով։ Այդ միկո, ինչպես է կապված կինը գիտության տեխնիկոյի հետ։ Շիելի կոնայք շատ լավ գիտեք, կա շատ մի շատ սովորական ասացված։ Երկու կնիկ, մի պրիորդիկ։ Այս այդ կոպով էլ կոպքոցը։ Բայց երկոր ժամանակ գիտնականներ հետազոտեցին, պատպատեցին երկու կնիկ մեր պրոնիկ խոզգցուկ։ Բայ ինչ կնի երկ կնիկը, չարսը կնիկը, խինգը կնիկը, վերցը կնիկը, յոթը կնիկը և այլը կնիկը։ Երկոր հետազոտությունեց և պատպատուներեց, հետո պազեցինք հետևյորը։ Երկու կնիկ մեր պրոնիկ, իրեկ կնիկ մեր տելևիզոր, սևուս միտոր։ Չորսը կնիկ մեր տելևիզոր կունավոր, խինգը կնիկ մեր վիդեո սովետոկով, վեցը կնիկ մեր վիդեո ֆիրմա դիստանցիոնի, յոթը կնիկ մեր վիդեո կոմեր։ Ջորջան, քանի որ խոսքը սկզբից գնաց պրոմնիկի մասին, ասեմ որ պրոմնիկը մեկ մեկ փչանում է, դրանից տխում է, ու այ կնիկն է լավ փչանում, ճիշտ է, չի նեխով, չի հատով, չի պատասնում, ուղղակի փչանում է, երկուսներ իրար շատ նման է, բայց բայց մի տարբերություն կո, կնիկը պրոմնիկը որ փչաց, հա, կսար կերս, բայց բայց կնիկը փչաց, չես սարքի, ինչքան է լավ շինողի մարդան է, ընդ ապարակ են ինչ կա շինես են կան փչանով,
Kani ke nomor noya chameru ki bhagav chau. Chishta kalor, chi bas kalor, kalor paner kao. Oye chave nomor. Zez bor noya mes chameru ki chamo, harta ki tes ki chamo patak chameru ka. Baiz bas kadra mes, vach chamo ne vach al khat. Maatru thin che, baiz bolo lor erin joga vush. Ta amar tik chan gwaris lese keskon gaun chwaste pati kadre so chas kadra mes. Vach nene, mek tiken bor tese, vach nene, ki kamano kame lase kokon jo. Eno ne, engeres asma, Kanikas khoshi tali sira ta pa khon veres. Kanga tena che bli pa tena ma ku da ma tena se. Ile khot kanike mona se ile tena se khak ta pa khon pa vat. Kanik tan tin che ma re. Kanga bli pa da ju. Devi. Ike tera tele. Des bara no me. E da la tere sa pa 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 ma psa mi ko atli kanik kali eta zeris kale za da ta shanta ga cham kari to ne. Մեկը գողշոտը մտեն ճուշոտ կինոներ նոյ, գնեն կինո Երևան, կինո Անի, դուք եք չէ՞ գնում։ Ձեր 16, ձեր 18, ձեր 20, որը բանցը են մտնում։ Որս էս նայում են չէ այդ կինոները։ Հիշում եք ճայլությունը։ Դեզի վրա ռեպսիկ։ Դեզի տո ռուզոնը։ Ձիու վրա լեջիմնի, ճայ այի դիդի ճայ լորը նիմի ոչ դու, դեզ կո ոչ ծոր կո ոչ ձի կո իմոր, این اون لایک اون یه تست خیلی میاد تست ما هم نست اون تست جای جای لیگی کاشم تست پنل تاکی تست پرسون تست اون ما تست جات رو تلفن ساکت تو اون از تست ما هم جای همون تلفن ساکت ها از من تست خواست تا تو تیرا بره به تست پرچو تو اون ما کنات کنات دارا تست تاکی تست چما اون ما شارت دمه مانی گی راک سست نایمینی چی Toi vakat net. Yes for child va ter tat neri tyu vra materis vra e vaktsn. Du kuri e. Im dasa kostin es patsa, vaj se to likshan ek. Shora kan. Gari disrelya.